հանրության մեջ որոշ շրջանակներ նաև այսպիսի սպասում են ուզում ձևավորեն, որ այ հիմա Գյումրիում որ տեղի ունեցավ, դա պետքա շատ արագ բերի իշխանափոխության, այսինքն ինչ որ շարժում սկսի իշխանափոխության։ Անկեղծ ասած, ես բանին ոչ թե դեմ եմ, որ իշխանափոխության, ես իշխանափոխություն ուզում եմ, չգիտեմ, սրանից 4 տարի առաջ եղած լիներ, գոնե 5 տարի առաջ եղած լիներ կամ, չգիտեմ, 3 լիներ իշխանափոխությունը, այլ որ հերթական անգամ չմտածված հապճեպ քայլեր, գործողություններ չլինեն այս սրա արդյունքում եւ հերթական անգամ նորից բան չլինի, հիասթափություն չլինի, որովհետեւ այս երևույթը ինքը շատ կարեւոր էր այն իմաստով, որ ընտրությունների միջոցով էլ հնարավոր է փոխել իշխանություն։ Եթե ընդդիմադիր կողմը կայացած է, ընդդիմադիրները կայացած են, կազմակերպված են,